2026 թվականի փետրվարի 7-ից Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում ընտրական հանցագործությունների վերաբերյալ նախաձեռնվել է ընդհանուր 57 քրեական վարույթ։ Նշված վարույթներից 22-ով ձերբակալվել է 86 անձ, քրեական հետապնդում է հարուցվել 94 անձի նկատմամբ։ 5 մեղադրյալի նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Մեղադրյալներից 49-ի նկատմամբ ընտրվել է անազատության հետ կապված կալանք եւ տնային կալանք խափանման միջոցներ, իսկ 38-ի նկատմամբ այլընտրանքային խափանման միջոցներ։ 22 քրեական վարույթով իրականացվել են բազմաթիվ վարութային գործողություններ, այդ թվում հարցաքննվել է 200-ից ավելի անձ, խուզարկություններ են կատարվել մի շարք գրասենյակներում։ 7 վարույթով նախաքննությունը 22 անձի վերաբերյալ մեղադրական եզրակացությամբ եւ դատարան ուղարկելու նպատակով հանձնվել է հսկող դատախազին։ Հակակոռուպցիոն կոմիտեն կրկին հորդորում է ընտրական գործընթացի բոլոր մասնակիցներին դրսևորել օրինապահ վարքագիծ եւ զգուշացնում, որ կոռուպցիոն բնույթի ընտրական հանցագործությունները գտնվում են կոմիտեի ամենօրյա ուշադրության կենտրոնում։